Ադրբեջանում Հայաստանի հետ խնդիրների համատեքստում ներկայումս գլխավորապես քնարկվում է երկու հիմնական թեմա՝ սահմանազատման հարցն ու եվրամիության դիտորդական առաքելության ներկայությունը Հայաստանի սահմաներին։ Երկու դեպքում էլ հայկական կողմը ներկայացվում է որպես ապակառոցողական կողմ եւ զիջողի դերում։ Այդ քարոշչությունը արտահայտվում է նաեւ Հայաստանի դեմ ապատերազմի սպառնալիքով։ Այդ համատեքստում շատ է շահարկվում Տավուշի շրջանի 4 գյուղերի թեման, որը ներկայացվում է բացառապես որպես ադրբեջանական։ Հայաստան-Ադրբեջան սահմանազատման հարցի մասին ի թիվս ադրբեջանցի այլ պաշտոնատար անձանց խոսել է այդ իրքնի խորհրդարանի աջակմամով անվտանգության եւ կոռուպցիայի դեմ պայքարի կոմիտեի անդամ Արզոնագիևը։ Նախ Հայա-Ադրբեջանական համանացածման ամնաղղխավր խնդիրը 8 գյուղերի այսպես կոչված վերադարձն է համարել։ Անդորրում նշելով թե Տավուշի շրջանի 4 գյուղերը պետք է հենց առաջինիսկ փուլում առանց նախապայմանների դրվեն բակվի վերاسկողությանը։ Նախիևը փորձել է սпарնալ, որ հարցի դիվանագիտական լուծում չստանալու բaragայում ադրբեջանական կողմը կարող է ուժ գործադրել։ Ադրբեջանից Հայաստանի հասցեին հնչող սպառնալիքները նկատել է հարավային Կովկասի հartzerով եվրամիության երկայացուցիչ Թոյվո Կլարը։ X-ի նախին Թվիտերի հարթակում Կլարը գրել է հետևյալը. Ադրբեջանական մեդիաըմ հայաստանի դեմ սպորտանליկները անընդունելի են։ Սահմանազատման վերաբերյալ իրական բանակցություններ են անհրաժեշտ, եւ բոլոր տարածքային վեճերը պետք է լուծվեն խաղաղ ճանապարհով եւ համաձայնեցված գործընթացի շրջանակներում։ Այդ դրառմանը շատ ճանցած պատասխանել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Այխան ហាճիզադեն, քննադատելով կլարի օկտագորցած տարածքային վեճերի ծույթը։ Ըստ նրա, Տավուշի այ 4 գյուղերի պատկանելությունը Ադրբեջանին տարածքային վեճի Արարքաչը. Պարոն Կլարը, մեն քննթահարութիի համարում ադրբեջանական ցյուղերի վերաբերյալ Բաքվի առաջք խաշած լեգիտիմ դիսկուրսը, անտեսելով հայկական ռամալուն տեղ գտնող արձագանքները, որոնցում կոչ է արվում պայքարել անորեն օկուպացիայի շاورնակման համար։ Պատասխանել է աջիզադեն։ Իրքը նկատել, որ ադրբեջանական կողմում Հայաստանի հետ համանազատման հարցերի շուրջ քննարկումներում, որևէ հիշատակում չկա Արծվաշենի կամ էլ Գյուղերի ցանկատարացությունների մասին, որոնք ներկայումս գտնվում են ադրբեջանական վերահսկողության ներքո։ Հայաստանի դեմ հաջորդ արշավը, որը parbeberabar նորթափեստանում, վերաբերում է Հայաստանում տեղակայված եվրամիացյան դիտորդական առաքելությանը։ Եմը դիտորտների գործունեությունը Հայաստանում սկսում է անհանգստացնել Բաքվին։ Փորձագիտական մակարդակով չեն դադարում նշել, թե իր դիտորթական առաքելությունը խարխլում է տարածու շրջանի առանց այն փխրուն վիճակը։ Նման կարծիքի է նաև ադրբեջանցի քաղաքագետ Իլիաս Հուսեյնովը։ Մեկ այլ խաղաղագետ Ֆիկրատ Սադիկովը նույնպես կիսելով այդ տեսակետը համարում է, որ յեմա առակելությունը հերդիտական դիվանագիտության հետևում հակառուսական նպատակներ է հետապնդում։ Այս նրա հաշվի առնելով յեմա առակելության գույությունը Ադրբեջանի ցահմանին, Բաքուն պետք է ավելի ազդեցիկ քայլերի դիմի հայաստանի եւ արևմուտքի այդ համագործակցության դեմ։ Նա առաջարկում է, որ ադրբեջանական կողմը ամրապնդի իր ցահմանները եւ պատրաստ լինի հակառվստալով Եմ առաքելության մասին քաղաքական խոսել Ադրբեջանի խորհրդարանի падգամավոր ազդեցիկ գործիչ Ռասիմ Մուսաբեկովը։ Նրա խոսքերով, եթե Բաքուն փորձի ուժ գործադրել, ապա եվրոպացի դիտորդները ոչինչ չեն կարող անել եւ ստիպված կփախչեն։ Մուսաբեկովը Ադրբեջանի համար հաջորդ օրինակի համարել Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած դեպքերը նշելով որ եթե բաքվին հաջողվել է շահած դուրս գալ ռուսական երկայացական պայմաններով ապա եմա դիտորների առաքելության પરાգայում ազիվ թե խնդիրը առաջանա բաքվի համար